Արմավիրի մարզի գումարտակի պարեկները իջ միասնի զվարթնոց թաղամասում ծառայություն կատարելիս նկատել են կասկածելի վարքագիծ դրսևորող մի տղամարդու։ Գեղակերտ գյուղի 41-ամյա բնակիչը ձերբակալվել և տարվել է ոստիկանության վաղարշապատի բաժին, խուզարկությամբ նրա մոտ հայտնաբերվել է շուրջ 3.5 գրամ մարիխուանայով փաթեթ։ Դեկտեմբերի 1-ին Արմավիրի մարզի պարեկները իջ միասնի Մաշտոցի փողոցում ծառայություն կատարելիս ստուգման նպատակով կանգնեցրել են 32-ամյա երիտասարդի վարած մեքենան։ Պարզվել է, որ իջ միասնի երիտասարդը վարորդական իրավունքի վկայական չուներ։ Բացի այդ, պարեկները նրա մոտ նկատել են դեղնականաչավուն զանգված։ Վարորդը ապօրինի թմրանյութ պահելու և օգտագործելու կասկածանքով ձերբակալվել և մեքենայով հանդերձ տեղափոխվել է ոստիկանության վաղարշապատի բաժին։ Խուզարկությամբ նրա մոտ հայտնաբերվել է շուրջ 12 գրամ մարիխուանայով 2 փաթեթ։ Երկու դեպքով էլ հանգամանքները նախաքննությամբ պարզվում են։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունը ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։